Սարքում էր երիտասարդություն, որ մերը հացակում են հայտահարել։ Իշտ ասած երեկվանից համոսցունում ենք, որ իրանք հացատուրից դուրս գան, որտեղ երիտասարդ սերունդը դեռ շատ պայքարել է։ Ինչը չհաջողվեց, իրանք իրանց նպատակին են գնում, մենք փորձենք իրանց սատարենք, իրանց հետ նստենք նստացույցի, քանի ունենք ժամանակ, հույս ունեմ մոտ ժամանակներից պրոցես կլինի, բոլորս միասին կպայքարենք։ Երիտասարդները գոչ են արել եւ հայտարարել են, որ հացադուլը կդադարեն այս ժամանակ, երբ որ այստեղ ազատության հրապարակում կհավաքվեն մեծ թվով երիտասարդներ ըստեյության։ Այդ դուք ձեր շրջապատին գոչ եք արել, հա, երիտասարդությանը միանան այստեղ։ Մեր տարիքի, մեր շրջապատի, իմ հետ մարտական ընկերները բոլորը ըստեղ են, ամենայն դեպս կեսը ըստեղ են, կեսը դիրք են։ Չի ստացվում բոլորս իջնենք, որովհետև դա սահմանի խնդիր։ Բայց ես էլի կոչ եմ անում, ես ինքս մի քիչ տարիքով եմ, կոչ եմ անում երիտասարդներին մասնակցել, որովհետև սա իրանց ապագան է։ Մենք փորձում ենք այս երկիրը գոնե այս խմբիրից անենք իրանց ապագայի համար։ Նրա համար ես կոչ եմ անում, բոլորը միացեք, գնանք ոնց արեք։ Ճիշտ եմ հասկանում, դուք սամոն եք պահում Արցախում։ Ոչ թե սամոն եմ պահում, այլ սամանի վրա ապրում եմ։ Հասկացի։ Ադրբեջանցին իմ տնից 50 մետր է եղել։ Դա այն տարածքն է, որ մեր կառավարությունը զիջել էր, մենք չտվեցինք։ Այսօր արդեն պայքարի վերջի աստիճան։ Դրա համար կոչ եմ անում, եկեք միացեք, այսօր չպահեք, վաղը լինելու է Երևանի մեջտեղ։ Մի թողեք, որ շտամին գահասնի ձեզ, նոր մտածեք ինչ է։ Եթե նաև կառավարությունը, այս կառավարությանը հետաքրքրի չէ։ 5000-ը զոհ շատ կրողություն, 5000-ը երկուս։ Այս տղաները ուծվում են, լավ բան չեն ասում, կյանքների վնասում, դա իրանց համար ոչինչ չէ։ Ուղղակի այսօր պիտի մեր հայրենիքի մասին մտածողները կան քայլին երիտասարդների կողմում, իհենց թեկուզ իրանց տարիքային ծանրում մարդիկ պիտի ստեղ արդեն 60-ը։ Ոնց տեսնում ենք, այս մարդիկ դեռ չեն իրողությունը չեն տալիս։ Այս պատկերացին ճավատացին, այս մարդկանցից որ մեկն էլ բերել իմ ընտանիքի տեղ արելի 30 վարկանիցով հարկ։ Ես այսօր պայքարում եմ, մեծամեծ չեմ ուզում, մեծ-մեծ պարանասեմ, հայրենի չտեսնչացնած։ Ես պայքարում եմ անձամ, իմ երեխայի, իմ կնոջ համար։ Չեմ ուզում հասնել դրդիկական պահը, որ արդեն ոչինչ չկարող։